մեր արոտավայրերը լրիվ իրանց հսկողության տակ է, խոթարկները իրանց հսկողության տակ է, հերթ են տանում ոչխարի կովերի արածացնելու, լրիվ վտանգ է, ամեն մի վարկյանը վտանգ է, կարող է իջնեն ու տանեն հովիվին, անասունը ջայնամը, գիշերները վախ կա, ամեն մի չխոս թխկոցից վախերը կա։ Մեր իշխանությունն էլ, եթե իրանց ցակահպած, եթե կարգավորպես լավ կլինի, եթե չէ, լրիվ կլսպեն գյուղերը, ժողովուրդ կթողեն կգնան ստեղից, ստեղ ոչ մեկն էլ չի ուզեն ապրի, որ ճշտամին եկավ լսպավը ստեղ, ով պետի նայի ախպեր, ոչ մեկ կթողեն կգնան։ Կարծում եք ներկա իշխանությունը կարող է ֆինանսել։ Չէ, չէ, ախպեր, չեն կարա, չէ։ Այս շորերով պարկում ենք, ամեն մի վարկյան, ամեն մի րոպե, որ կարող է խոսքի հարցակումը լինի, կամ մտնեն գյուղ, փախնել է, այդ կա, չեմ կարա ասեմ, էլ ախպերս, ես իմ վախ է, այս անասունը պահում ախպեր, մեր խոթարկները լրիվ իրանց հսկողության տակ է, կարող է գնաս քաղելու ախպեր, խփեն քեզ, վերցնեն գերի տանեն, ցավը տանեն, անասուն պահելը էլի նույնն է։ Ժողովուրդի վիճակը չեն, անտրամադիր, սաղի դեմքին սնայում ես, անտրամադիր են, իրանց ոնց որ էլ ուրախ չեն, էլ են առաջվա պես չեն, բայց են Երաբլուրի, ես Երևան գնալիս են Երաբլուրի են ֆլագները, որ տեսա, ուզում ես հավատալ, ուզում ես չէ, քիչ մնաց, ոնց որ ասեմ, ուշաշատ գլուխս ֆռած, հետո ջուր էի վերցել, մեքենայի մեջ գնացել ենք Երևան գործով, ջուր խմեց, ասես այսքան ֆլագները, այսքան բան ուրեմն, այսքան մահացած եղա, ճիշտ է, տելևիզորով, հեռախոսի այդ բաներով տեսել եմ, բայց որ իսկական որ տեսա, նենց մի ձևի տարալի, ինձ վատ զգացի։ Հալասկի միամիս չանցրեց, հալա ընտրություն, հալա քանի միամիս կա, որ պետք է ընտրություն լինի, 4 հոգի զոհվել են, 6 հոգի գերի են վերցրել։ 6 հոգի արդեն Քելբաջարի Յանիցը գերի վերցրած են։ Բականի չեն հասցրել Բաքու տանեն, դե թող առաջ առնեմ մեր գեներալ Նիկը, այդ որ Օնիկին հանել ես, լավ ես արել, Արտուր Դավթյանին ես դրել, թե ում ես դրել, այն գեներալները, որ Օնիկի տեղը դրել ես, տեղապահը դրել ես, դե թող առաջ առնի, չհասցնեն Բաքու տանեն, այդ Կարմիր Խաչո, որտեղ է Կարմիր Խաչո բանով ինձ անեն, որ կոնե չտանեն Բաքու, ես ատանելու ասի Ահաբեկիշնի են եղել, բռնում են, որ ինչ որ գյուղի հետ էլի փոխանակի, նա գերինիկը բախի չի տալիս, այն գերինիկը չի տալիս, նրա համար չի տալիս, որ ինքը էլի տեղ ա ուզում։ Թաձա սահմանը որտեղ գտես, որ Ադրբեջանը ինքը իր գյուղացիներին, իր ազգերին ըստեղ այդ գյուղումը բնակվել են, դրանց միտքը էնա, որ նորից այդ ազերները կան, իրանց այդ գյուղը բնակվեն, դելա որ մենք էլ ընդեղից եկել ենք, դե թող Փաշինյանն է պայմանավորվի այդ Ալիևի հետ, թող մեր ստեղ ես բնակիչնիկն էլ գնան ընդեղի գյուղում ապրեն, բա մենք ընդեղը գյուղը թողել ենք, եկել ենք այստեղ, դե որ նրանք իրան ազերներին բերում է այս կութը, այս զոդը կամ Արդանիշը կամ Սյունիքը կամ, թող մեր բնակիչնիկն էլ գնան ընդեղի գյուղը, բայց չեն էտի պայմանավորում, էտի Փաշինյանը չգիտի, որ ստեղ փախտականներ են ապրում, բայց չի ասում, այդ փախտականները Ադրբեջանից են եկած, Ադրբեջանից որ եկել են, դե թող մենզել Ադրբեջանի գյուղը տա, մեր ժողովուրդն կգնան ընդեղ։ Առաջի օրվանից սկսած մեր պաշտոնական դիրքորոշումը եղել այս միջադեպը փորձել խաղաղ ձևով կարգավորել բանակցությունների սեղանին, ինչն էլ արվում։ Կարծում եք հնարավոր է բանակցությունների միջոցով արդյունքի հասնել հաշվի առնելով Արցախյան վերջի պատերազմը, Ադրբեջանի լկտի պահվածքը մեր պետականության նկատմամբ։ Ցավոք սրտի այդ պահվածքը նաև հիմա շարունակվում է և կարծում եմ այս իրավիճակը չի կարող երկար այսպես շարունակվել, այլապես անընդհատ նման միջադեպեր կլինեն և միջադեպերը կարող են շատ ավելի մեծ ինչ-որ գործողությունների հանգեցնել, բայց շարունակում եմ նաև հույս պահել, որ մեր դիվանագիտական կորպուսը ակտիվ աշխատում է, գիտեմ, և հնարավոր կլինի գործընկեր երկրների հետ համատեղ լուծում գտնել։ Գյուղացիների տարհանման խնդիր այս պահիտությամբ կա, մտածվում է այդ ուղղությամբ, թե կարծում եմ չկա, բայց ամեն ժամյա ուշադրությամբ աշխատում ենք այդ ուղղությամբ, եթե հանկարծ նման կարիք լինի, կաշխատենք իհարկե։ Երեք տարի Փաշինյանն աշխատել է, ինչ ծրագիր է եղել,
աշխատատեղա բացվել, ապրանքը էժանա եղել, թոշակի 3000 դրամ ճիշտ է ավելացրելա, բան չունեմ ասելու, բայց ոչ մի բանը փոխվել չի, ասմա չի փոխվել, ճանապարհներ ենք ցարկել, չի փոխվել, վերալակը 35 հատ է եղել, մի արդեն 520 ենք ցարկել, ինչ անենք, մեր հայի համար է ցարկել, բայց բյուջեները որտեղ մնաց։ Thank you.